Բարի լույս սիրելիներս, մի օր երեխան լացակումաստ ունե գալիս, հոնքուր լացելով, պապը տեսնելով հուզվում է, տղաս ինչ է պատահել, ինչու ես լաց լինում, տղան վազում փաթաթվում է պապու ոտքերին, սկսում ավելի բարձր ձայնով լացել, տղաս ինչ է պատահել, ինչու ես լաց լինում, այսպես արդար չէ պապիկ, արդար չէ, այսպես չպիտի լիներ, ինչ է պատահել տղաս, ինչու ես լաց լինում, եւ փոքրիկը պատասխանում ասելով, ես իմ լավագույն ընկերը, պահմտոցի ենք խաղում։ Ես այնպես թաքնվեցի, որ ընկերս ինձ չգտնի։ Բայց նա խաղը թողեց կիսած, հեռացավ ու ինձ այլևս չփնտրեց։ Հասկանում ես, պապիկ, նա ինձ չփնտրեց, նա ինձ միայնակ թողեց։ Պապը լսելով այս պատմությունը հուզվեց, նրա աչքերից էլ արցունքները գնացին եւ ասաց. «Այդպես էլ տղաս, մարդիկ Աստծուն չեն փնտրում»։ Մեր կյանքի մեջ մենք մարդիկս Աստծուն փնտրում ենք այնպես, ինչպես ինքներս ենք ուզում, այնպես, ինչպես մեզ է հարմար Աստծուն փնտրել։ Հիսուսոս մեզ պիտի փնտրեք, բայց չպիտի գտնեք։ Ինչու? Որովհետև մենք Աստծուն փնտրում ենք ոչ թե մեր հոգու փրկության համար, ոչ թե հավիտենական կյանքը ժառանգելու համար, այլ մեր պետքերի համար, մեր կարիքների համար, առողջության, երջանկության, խաղաղության, հաշտության, նյութական բարիքներ ստանալու համար։ Դրա համար էլ մենք չենք փնտրում։ Պատկերացնում եք, ինչ ցավ է, որ գիտես, որ մեկը ու սպասում ես, որ պիտի գագես փնտրի ու գտնի, ու այդ մեկը չի գալիս։ Այնպես էլ այսօրվա մարդկությունն է, սիրելիս, մենք ամեն ինչ փնտրում ենք այս աշխարհի մեջ, ամեն ինչի հետևից պատրաստ ենք գնալու, ամեն մեկի հետևից պատրաստ ենք գնալու, բայց երբ որ պիտի գնանք այն ճանապարհը, որտեղ որ Տերը պիտի լինի, Տիրոջը պիտի գտնենք, փարվենք, վերականգնենք մեր հավիտենական կյանքը, մեր կորցրած հարաբերությունները, հայր ու որդու զգացողությամբ նորից պիտի շարունակենք ապրել, մենք այդ փնտրտուքը չենք կատարում, թողնում ու հեռանում ենք, եւ Աստված կարոտով սպասում է մարդուն։ Իսկ մարդը անտարբերության մեջ, իր անձնական պետքերի համար զբաղված այս աշխարհի գործերով։ Դրա համար մենք ամեն առավոտյան ժամերգության ժամանակ այսպիսի աղոթք ունենք, ասում ենք, Տեր, այնպես սարա, որ մեր կենցաղավարությունը ավարտենք ուղափառ խոստովանությամբ ու հավիտենական կյանքի հույսով, այն արքայությունը մտնելու համար, որը դու պատրաստել ես յուրաքանչյուր մեկի համար։ Մենք այս կենցաղավարության պակասն ենք, որպեսզի ուղափառ հավատքի խոստովանությամբ եւ հավիտենական կյանքի հույսով փնտրենք Տիրոջը, գտնենք, թե նրան ուրախացնենք, թե մեզ ուրախացնենք, եւ ինչպես Պողոս Արաքյալն է ասում, ամեն ինչ նրա համար է, նրանով եւ նրանից է, եւ փառքը նրանն է, հավիտյանս, ամեն։